Մոտենում է Ամանորը։ Ամանորյա նախաշեմին քաղաքում սկսվել է երուզերը։ Բնակիչները պատրաստվում են նոր դարվան և փորձում են գումարներ և միջոցներ չխնայել, որպեսզի իրենց ցեղանները լինեն ամենաճոխը։ Ցանկանում եմ, որ հնարավորության պայմաններում ինքը անցկացնի յուրաքանչյուր ընտանիք, անցկացնի որ դավոլնի էլի, հա, չէ պիտի ուրիշի մատնացությունի սխանախուսես, մեկին հնարավորություն, եթե մանը մյուսինը քիչ կարող է այն չեղնի, նո ադնակը անցկացնի պիտի։ Մենք հիմա իմ սիտուացիայը որ չես է ուզոր հետ եկնիս հարևանին կամ դուր դերգցին, գուզես որ անպայման տուն ընտանիքդ երեխա կա, փոքր է, մինձ է, ես այնամ պայման կստեղծես որ հետ չմնաս, այդի չել է, այդի նպատ։ Առաջվա ու հիմի վա ես նոր դարվանում մեզ ինչ-որ տարբերություն կա։ Հարկելին երջան, տարուս տարի, կարող է պատահի միջոցներն է այդ կանչելի, բայց յուրաքանչյուրը ձգտեք որ անպայման հետ չմնա, այդ արարողությունը մեր ամենամյանց տոնը նոր տարին է, նոր տոնը գոնյա տոնենք օրինական կարգով։ Մենք հերու կյանքի մեջ կարենք տղաջան, մենք են զարգացած ժողովուրդը չենք, որովհետև մենք մեղավոր չենք, չունևոր ենք, ասեմ, չունևոր ենք, ընդհանուր պես ուզենք որ մեր 10 կիլո արենք ու գոնյա մի ամիսը մեր նույն երեխան ապրի, ուտի, տեսնի, թե չնա կարելի 1 կիլո մարնել 10 կիլո, ընդեղ ես վեջ ուտել, այս վախենած գոյուկ չես կնարն, այդի կե բարը, հաճախ։ Մոտավորապես էլի տուն գալող սարերնի, խոզին միս հետ աշված, կոպիտ խոչի են չէ բարերս, հազարլարը պետք է, շատ լավ տեսնինք է, որ ես կարտատ բար, խոզին միսն ինչ աժե, կամ արդյոք կան այդ մարդը խոզ պահի, ունենա, մորդ է, ու տեսնեմ, մեկը խորված կուտ է, իմա տաղաց կոնեք պետք եմ խոզ միսը, բոլորս ես ծևիկ մտածեք, թող վատ չան չէ բարերս էլի։ Չխնայելով միջոցները և գումարները, մեր շրջանի բնակիչները իրար հետ չտալով զբաղված են առևտրով։ Յուրաքանչյուր ընտանիքի համար միջին անհրաժեշտ է 1000-ից 1500 լարի գումար։ Ինչպես նշեցին ավագ սերնդի ներկայացուցիչները, Ամանորի մասին մարդկանց պատկերացումը փոխվել է։ Մի քանի տարի առաջ մարդիկ իրար հանդեպ ավելի ջերմ էին, իսկ հիմա մտածում են ինչպես անեն իրենց ցեղանները լինի ամենաճոխը։ Եթե վերցնենք միջինը 1000-1500 լարի երևի։ Ցավն է, որ կրեդիտով նույնիսկ անում են նոր տարի։ Հիմա մրցակցություն է, ոչ թե հաճույք, այլ մրցակցություն։ Ամեն մեկը ցանկանում է մեկը մյուսից լավ Երևան, դա է ցավալի։ Ինչ հնարավորություն ունենք, այդքան ես խորհրդային միության ժամանակվա ծանված տղա եմ, այն ժամանակ իրոք հաճելի էր տարեմուտը շնորհավորել, հիմա մրցակցություն է։ Ամեն մեկը ցանկություն կա, որ նոր զարունիչքան հնարավոր է, ունենանք հաջողություն, ունենանք առողջություն, ունենանք լավ տրամադրություն, որպեսզի կարողանանք լավ ծմահացի մամորել նոր զարուն, կարողանանք ամեն հերսին իրա ցանկություններ, իրա երջանց հիդեմ աշխատանքները կատարել այնպես, ինչպես մարդուն հնարավոր է, ինչպես մարդուն լայեղ է, չի պետք չի, որ ասենք հեղպախված և այլն նոր զարի անենք, բան ամենալավը, որ իրար սիրով լինենք, իրար հարգանքով լինենք, իրար մեզ զարենք, ամեն հերսին լավել է, հասկանա։ Յուրաքանչյուր մարդ պետք է իր հնարավորությունների սահմաններում կարողանա նշել Ամանորը։ Կարևորը մարդիկ կարողանան ուրախ դիմավորել նոր տարին և լինեն առողջ։ Իսկ թե ինչքան գումար կձախսեն բնակիչները, դա արդեն կախված է մարդու սոցիալական վիճակից։